Ուրեմն մինչև հրադադարի հայտարարել է երեկվա ողջ գիշերը անցնող եւ մինչև հրադադարը մարտերը նույն կերպ ընթանում էին եւ հատկապես թեժեր հարավային ուղությունը։ Ընդհանուր առմամբ հակառակորդը նույն գործողությունները փորձում իրականացնել իր առաջխաղացումը ապահովել, որը կասեցվում էր հայկական զինվաճուժերի կողմից։ Մարտերի ընթացքում հակառակորդը երեկվա եւ մինչև կեսօրվա դրությամբ տվել է մոտ 200 զո, 3 ATS, 4 ավտոտեխնիկա և մանր այլ միջոցներ։ Ուրեմն հրադադարի հայտարարելուց ժամեր առաջ հակառակորդի գործողությունները ավելի սաստկացել են, ավելի ուշ գնացել են, բայց մեր զինված ուժերը հետ են մղել բոլոր առաջխաղացումները։ Այս պահի դրությամբ հիմնականում հրադադարը պահպանվում է, ինչպես հայտարարվել է ժամը 12:00-ից, չնայած նրան, որ առանձին տեղերում պրովոկացիաներ իրականացվել են եւ մեր կողմից պրովոկացիաներին պատասխան տրվել են։ Մասնավորապես, մինչեւ հրադադարի հայտարարելը, Ադրբեջանի զինված ուժերի, ուրեմն հետախոսա դիվերսիոն ստորաբաժանումներից փոքր խմբեր փորձել են ներթափանցել Հադրութ քաղաք, որ եւ այդ ընթացքում հրադադարի հետո մեր կողմից այդ խմբերը չեզոքացվել են, ընթացել են ոչ մեծ մասշտաբային մարտեր։ Այս մասին պաշտպանության բանակը լրացուցիչ հայտարարեց եւ հստակ նշվեց, որ պրովոկացիան կատարվել է մինչեւ հրադադարը, այն հաշվարկով, որ հրադադարը հայտարարելուց հետո որպես փաստ արդեն արձանագրված լինի։ Հրադադարից հետո, ինչպես հայտարարության մեջ, արտգործնախարարների հայտարարության մեջ նշված էր հստակ, ուրեմն պաշտպանության բանակի տեղամասերից մեկում թույլ է տրվել, որպիսի մոտենան եւ վերցնեն իրենց մի քանի դիակները, սակայն դրանից հետո այդ գործընթացը դադարեցվել է, որովհետեւ նման դեպքերը եւս օգտագործում են պրովոկացիաներ անելու նպատակով։ Դրա համար պաշտոնապես հայտարարում ենք, որ հետ այսու դա թույլ է տրվելու միայն, ինչպես հայտարարության մեջ նշված է, Կարմիր խաչի ներկայացուցիչների առկայության պարագայում։